Seca. Sí. Mariluz. Mariluz. Nche suto. Juju. Mazet tava keng. Hoch. Hak beresku. Hele nay mama en mihat. Khosa nor kutes hele nay. Tu hivande simbala. Hoch. Nche sivanda tsel. Hele nay. Lugatselum. Shot es lugatsel dra hamar che. Juju. Ժայկա, բա որտեղ է դա ցավում? Կուրկուտ։ Կուրկուտ։ Ոխ, ինչով է սովես ուտում։ Համովա։ Համովա։ Այսա գորը արագացրուք էլ։ Լավա, լավ ենքա, որ ուտի կկանդի հետո։ Արի ես էլ դնենք հետևը։ Սիրում ես ձու։ Այս խիս ենց պշրեց իր հացը։ Համովա։ Պրսում է։ Հաջով։ Համաց։ Բարի ճանապար արեպս։ Ուտարի կտվերցրի ժի։ Մանի ճանապար։ Ապրեց։ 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 Բոլորի ճանապարեցիր։ Դե արի գնանք ներս։ Սիրում։ Ասացիր զգուշ կլինես։ Ջան։ Գուսկեն։ Ես էս գուշ լինեմ։ Ահա սիրելիներս, ես էլ իմ պարզ ու համեղ նախաճաշը, մի փոքր սերուցքային պանիր եմ գցել սև հացի վրա, ավոկադո ձու, շատ քիչ աղ ու սև պղպեղ։ Ահա այսքանը։ Դե ինչ, օրը պետք է սկսենք առողջ, օգտակար, որպեսզի ամբողջ օրն էլ այդպես ընթանա։ Գնացինք նախաճաշելու։ Ուրեմն սիրելիներս, ամուսինը շուկայի կողմերում գործ ուներ, զանգեց, ասեց, կար ինչ-որ բան պետք է շուկայից, ասեցի կուկուրուզ։ Երեխեքը կուկուրուզ են ուզում։ Ու ինքը դե մենակ կուկուրուզով չի բավարարվել, էլ է բախտս վերել, այսքաննա բերել։ Ուրեմն ինչ ունենք, սա միթամեմ, ծիծակ, պոմիդոր, սունկ ու կուկուրուզ, ես շուկայից են գնում, խանութներին մի տեսակ քաղցրոտ է, ու այդքան չեն հավանում ոչ մեկն էլ։ Ինքը շուկայից շատ լավն արինում, մի քիչ պնդոտ արինում ու շատ լավն է, շատ է գնել, հիմա կդնեմ կխաշվի, իսկ մյուս անգամ որոշել եմ, այս անգամ ջեռոցում փորձել են, որ պատրաստում են թրենդային տարբերակը, սա կտրտում են աղով համեմունքներով, կարաքով։ Հիմա կդնեմ կխաշվի, այդ չեմ նկարի, իսկ ջեռոցին անպայման միասին կպատրաստենք։ Ուրեմն սիրելիներս, ճաշի համար ինչ եմ պատրաստել, կևյան կոտլետների ֆարշնա էս ու ինչի է իմ կոտլետները վարդագույն։ Այո, այո, որովհետև ես ափսոսելով սոխը, որը օգտագործել էի պիցայի համար, կարմիր սոխը մի փոքր ավելացրեցի ու հետո տեսա, որ վարդագույն է դարձնում։ Այդպես մի խոսքով համը մեջն է, այս պատրաստել։ Մի խոսքով տեսնենք ինչի հետ ենք պատրաստում։ Ու այստե պատրաստելու եմ նաև մի փոքր չափաբաժին ֆունչոզա 1 հոգու համար։ Ահա այստեղ կրծքամիսը, որը հետ եմ պահել կատլետներից, ուրեմն պատրաստելու եմ մի փոքր չափաբաժին, իմ մշտական հետևորդները երևի արդեն հասկացան, թե ում համար է, ամուսնուս համար, քանի որ ինքը չի ուտում կիևյան կոտլետներ, որովհետև այնտեղ շատ սոխ կա, իսկ ինքը սոխ չի ուտում եփածով։ Դրա համար հիմա ես մի փոքր սառելա, բայց էլի կդնեմ, որ սառի, մինչև այս սառի, որ կարողանանք կոտլետները ձևավորենք, ջան, կպատրաստենք ֆունչոզա։ Ահա սիրելիներս, պատրաստ է ամեն ինչ, ես ամանը, այստեղ ունեմ կարակ, պանիր, պատրաստելու եմ կարակով ու պանրով, պանրով սիրում է Անգելինան, կարակով բոլորս, ու քանի որ իմ ֆարշը քիչ է, տեսնեմ, եթե ավելանա, կպատրաստեմ նաև այն պանրով, սնկով, կանաչիով տարբերակը, այս պաքսիմատնա, այս ձունա, այս մեր ֆարշնա, ահա այսպես, այս ամուսնուս հեռախոսը դնենք մյուս կողմ, հանկարծ չկեղտոտենք, ահա այսպես, հիմա սկսենք պատրաստել, արդեն ուշ է, ահա այսպես, կարծում եմ բոլորը դել գիտեք, ոնց են պատրաստում, շատ լավ ֆարշ է, այսպես կանենք, կարակը փակում ենք, ես ալյուրի մեջ չեմ թաթախում, ինչքան քիչ ալյուր, այնքան լավ։ Սկզբում մի քանի, որպեսզի չկեղտոտվեմ, կշարեմ մի քանի հատ, այսպես անեմ, շարեմ, հետո նոր միանգամից կսկսեմ պաքսիմատի ու ձվի մեջ թաթախելը։ Այսքանը։
Ահա սիրելիներս, արդեն պատրաստ է։ Հիմա մինչև ես սպանախը տապակեմ, ես դնեմ թող մի փոքր սառի, սառցախցիկ տեղափոխեմ մի փոքր սառի, որ ավելի լավ ստացվի։ Էս էլ մեր կոտլետները։ Ահա, էս էլ մեր սպանախը տապակենք ու դնանք ճաշելու։ Ահա սիրելիներս, էս էլ մեր կոտլետները համեղ, հեսա դնեմ։ Սիրելիներս, իմ ուտեստն արդեն պատրաստ է, համեղ կոտլետները, այստեղ բոլիթ թունենք ու սպանախ, ու պետք է գախնիկը բացեմ, սպանախը ամուսինս է տապակե։ Չգիտեմ դժգոհ կլինի, որ ասել եմ, թե չէ, ամեն դեպքում, տեսեք ինչ լավ կարմիր կոտլետներ ենք ստացել, դե ինչ, բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Ինչպես հասկացաք սիրելիներս, ֆիթնես ակումբում եմ, 30 ժոպե վազել եմ արագ վազք, ես մինչև վերջ բարձրացրած, ես էլ վեցի տակ, 140 կիլոկալորիա, հիմա 4 ռոպել, քայլեմ ես արագության տակ, այսպես հանգիստ տեմպով, որպեսի կարգավորվի սրտիս աշխատանքը, չնայած արդեն սովորել է, 140-ից չի էլ արագանում, մինչև 150 ամեն դեպքում կարգավորվի, որ քրտինքն էլ ամբողջովին դուրս կա, որ գնանք հագնողանալու, հագնվելու։ Այս հարագության տակ քայլելով կարգավորում ենք սրտի աշխատանքը։ Նման ես ու Զոյկան պատրաստել ենք այսպիսի համով ալայձիկներ, օգնել ես ինձ, հա՞, ապրի մաղթիկ նախարն է, հեսա, ու քանի որ մի ձերքով եմ նկարում, այս մեկը կտրել եմ ձեզ համար, որպիսի մեջն էլ տեսնեք, այս ենց մի հատ տեսեք, ինչ փափուկ, ինչ համով ալադիկներ ենք ստացել, շատ համեղ, ես սուրճ խմեմ, մենք սուրճ խմեցինք, Զոյկան էլ կակաո խմեց, ահա այսպիսի համեղ ալադիկներ, բարի ախորժակ։ Ուրեմն ժողովուրդ, այսպիսի մի հատ լավ խոզի կտոր ունեմ ու հիմա չգիտեմ ինչ պատրաստեմ, ամեն դեպքում երևի թե կտրատեմ սիրուն ու ջեռոցում չեն ուտում, ջեռոց չեն սիրում, երևի գրիլի մեջ դնեմ պատրաստեմ կարտոֆիլով ու այսօր կպատրաստենք նաև կուկուրուզների եգիպտացորենի են համեղ տարբերակը, որ ասում էի։ Հիմա ես կտրատեմ, լավ մարինացնեմ, տեղը հիմա կտրատենք, լավ կմարինացնենք, ասեմ, որ դանակս շատ սուր է ու արդեն քանի օր օգտագործում եմ, լավ հարմարվել եմ իր հետ, ձեռքիս էլ այս ունեմ սուր դանակ, բայց ինքը ավելի մեծ է, համեմատաբար ու ավելի դժվար է իր հետ աշխատելը, ես ավելի լավ է, ասեք նույնիսկ ես կրճիկոտ մասերը շատ լավ կտրում է, այսպես հիմա լավ կտրատեմ սիրուն կտորների, մարինացնենք ու տեսնենք հետո ինչ ենք անելու, այսպես կտրատեմ ու վերադարձ։ Բարի լույս, բարի լույս, կուկուրուս, հապրես, ինչ է մեզ պետք, կուկուրուս, ինչ պետք անենք կուկուրուսը, շարենք ամանի մեջ սիրուն, ապրես, հելքա, էլ ինչ է պետք մեզ կուկուրուզից բացի, ընդեղ ինչ ունես դու, ինչ այդի, մի վախեցի, ընդեղ ինչ այն, ինչ ունես, մեզ ինչ է պետք կուկուրուզ պատրաստելու համար, կար, Զոյկա, ինչ է պետք մեզ, Եսի, այդ ինչ է, կուկուրուզ, աղ, աղ, պխ, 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 մեկ էլ, ես մեկ ինչ է արևս, նայլը, ես ինչ է, Զոյկա, Զոյկա, ես ինչ է, չգիտեմ, կարա, կարակ, կարակ, հիմա պետք է սիրուն շարենք, սյո, սյո, բայց պուճուր եղավ ամանը, ուրիշ աման բերենք, լավ, ուրիշ աման բերենք, ահա մենք ավելի մեծ աման բերեցինք, չէ, ինչ ես անում հիմա, կուկուրուզը սարքում, ապրես, սարքում ես, ընդեղ արդեն մաման միսն է մարինացրել, խոզի միսը, որ Զոյկան պատրաստի, իսիս միսը, խոզի միսը, խոզի, հիմա սենց շարում ենք, ապրես, էլիկ, ամբողջը պետք է շարենք, էլիկ, ապրի մաղջիկը,
Սոյկա, դու սիրում ես մամային օգնել։ Պի։ Սանցրացիկ կտամ։ Դու սիրում ես մամային օգնել։ Հո։ Այո։ Դետուր։ Դե արագ շարի, արագացրու։ Դե շարի դրանք էլ, արագ։ Ապրես։ Ապրես, մնաց մի հատ։ Դեն էլ դիր։ Ահա, հիմա գիտես ինչ պետք է անենք։ Հիմա կարակը բեր քո մոտ, կարակը բեր քո մոտ, կարակը հիմա արել։ Այո, հետո այս աղբղբեղները վերցրու։ Կարող ես լցնել սրա մեջ։ Ձեկա, կարող ես։ Կարող ես էսի լցնել կարակի վրա։ Հո։ Դե տեսնեմ ոնց կանես։ Ոյ ապրես, ինչ լավ լցրեցիր։ Ապրես։ Այո, պետք է խառնես հիմա։ Ահա, այտենց բռնի։ Դու սիրում ես խոհանոցում աշխատել։ Կուզես ես քեզ օգնեմ մի քիչ խառնեմ, հետո տամ դու շարունակես։ Այո։ Հա, սիրելիներս, լավ խառնեցինք, հիմա ինչ պետք է անենք, Զոյ։ Դրանք պետք է ո՞տե լցնենք։ Պետք է քսենք այդտեղ։ Օգնեմ ես քեզ։ Բասի դու դիր վրեն։ Դիր, դիր։ Ապրի աղջիկը։ Դե բարձրացրու, բարձրացրու։ Այսենց իրար հետ քսենք, Զոյ։ Արի իրար հետ հիմա պետքա ամենքից մի-մի գթալ շարենք վրաները։ Ես օգնեմ շարենք, վերադառնանք։ Ապրես։ Ահա, մենք քսեցինք, վերջացրեցինք, շատ արագ Զոյկան օգնեց, չէ՞։ Ահա, դու սիրում ես այս գործը։ Մոտ։ Հիմա դնենք, ուր դե պետքա դնենք։ Որտեղ դնենք։ Չէ։ Որտե պետքա դնենք։ Դե։ Նայն, հիմա պետքա դնենք ջերոցը, որ էփի, չէ՞։ Զոյ։ Չէ, արի հիմա այստեղա փոխենք ջերոց։ Մենք գնանք լվացվենք, այստեղ մաքրենք, միջև մի 15 րոպեից պատրաստ կլինի, լա՞վ։ Լա՞վ, Զոյ։ Դե հիմա ասա, առայժմ կհանդիպենք։ Առայժմ կհանդիպենք։ Միջև պատրաստ լինի, կուզես մի քիչ զրուցենք։ Հա՞։ Զոյկա, մի հատ կբարևես մեր հետևորդուհիներին, հետևորդներին։ Բարև։ Գիտես, մի հատ քուրիկ կա։ Որտեղ։ Իր անունը Մոնիկա է, ինքը ապրում է Ռուսաստանում, փոքր աղջիկ ունի քո նման, ու քեզ բարևներ է ուղարկում։ Դու էլ իրան կբարևես։ Ով։ Ասա բարև Մոնիկա քուրիկ։ Բարև Մոնիկա քուրիկ։ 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 Սայկա։ Դու քանի տարեկան ես, մեր նոր հետևորդները չգիտեն։ Ապրես 3։ Դու քուրիկ ունես։ Ինչա քո քուրիկների անունը։ Քուրիկ։ Քա անունը ինչա։ Քուրիկ։ Չէ։ Ա, է։ Անը։ Էլ։ Էլ։ Էլեն։ Էլեն։ Մեկել։ Անգել։ Անգելինա, բա ապերի տանունը ինչա։ Ինչա քո աղբոր անունը։ Ինչ։ Անը։ Անը։ Դու ո՞մես ամենաշատ սիրում։ Ալենի։ Ալենի։ Հա։ Okay, ungelin, ungelin. Ու papapan. Papayin. Սիրում ես papayin։ Ու տոտաներին ես սիրում։ Հա։ Որ իրանք քեզ սիրում են, այդ տոտաներին։ Ուղացում ես սիրում։ Հա։ Սայկա։ Հա։ Դու գնում ես մանկապարտեզ։ Հիմո։ Հիմո։ Դու հիվանդ ես։ Հա։ Բախես հիվանդացել։ Լողացել է։ Շատ ես չէ՞ լողացել վաննայի մեջ, վաննայի սպարկեր։ Որտեղ է տաբացվում ամենաշատը։ Գլուխդ մեկ էլ որտեղ։ Էդ ի՞նչ է։ Կուրկուտ։ Կուրկուտ։ Ասա կոկորտ։ Կուրկուտ։ Օպրիս։ Դուքանգորո։ Ասա կհանեմ այդ գոկնոցը, Զոյկա։ Դու այսօր մամայի հետ մեկ էլ ի՞նչ ես պատրաստել։ Ալաձիկ։ Ալաձիկ ենք քխել, մեկ էլ կուկուրուզ ու Զոյկան այն կողմում տեսնում եք մամայի ամբողջ շպիլկաները։ Հեսա գնանք ցույց տանք շպիլկաները բերելա, հլի չի եփել։ Բերելա շպիլկաները ու լրիվ կոտրելա։ Գնանք ցույց տանք։ Հլի չի գնանք շպիլկաները մի հատ ցույց տանք։ Մամայի շպիլկաները ով ասենց արել։ Ես։ Բա հիմա ով ասարկելու։ Ես։ Հլի տեսնեմ բուրդ ինչ կա։ Սարկել։ Կարաս։ Հա։ Տեսարկի։
Դե դու սարքի, ես գնամ կոֆե եփեմ ինձ ու պապային, լավ։ Լավ, հեսա գնամ սուրճ եփեմ, նոր գամ դնեմ, լավ։ Միչև մեր կուկուռուզները եփի։ Միչև եփի Եգիպտացորենը։ Լավ։ Միչև կուկուռուզը եփի։ Ծոսեցիր։ Եգիպտացորեն։ Հա։ Հիմա տեսեք, կարակը հալվում է, այսպես ծորում է ամբողջ արանքներով, ու հենց այդ էլ գախնիկնա, որ սենց համեղա սարքում ես ուտեստը։ Սրանյամի։ Համով է ստացվել։ Հեսա մի հատ սարի Զոյկան փորձի, չէ։ Հա։ Ատեսեք, էսպիսի գեղեցիկ տեսք ունի, ասեմ, որ փափուկ է, տես փափկել արդեն։ Կարծեմ շատ համեղա լինելու, իսկ մենք դատարկեցինք, ամանի մեջ տեղավորեցինք, որոշեցինք ջեռոց դնել, սունկ, միս, կարտոֆիլ, այսպես տեղափոխենք ջեռոց, ջեռոցում գրիլ անենք։ Իշարտը։ Իսկ միջև սարի մենք կհամտեսենք ու կասենք համով է թե չէ։ Լավ։ Յույ։ Էլի մետ փորձին ենք համով, այստեղից փորձի։ Ասեմ, որ շատ համեղա, կարծես հենց գրիլի խորոված արած կուկուռուզի համա գալիս, շատ համով է, շատ փափուկ, շատ հետաքրքիր համ ունի։ Համով ո՞, չէ։ Իսկ Զոյկայի համար մաքրեցինք, որ շուտ սառի, համ ուտելու համար է հարմար, ու շատ համեղա։ Դե ի՞նչ, այսօր Զոյկան պատրաստեց կուկուռուզ, ի՞նչ պետք է ասես։ Ի՞նչ պետք է ասես։ Առայժմ կհանդիպենք։ Հանդիպենք։